Արցախի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած հարձակողական ռազմական ագրեսիան դատապարտվել է մի շարք միջազգային կառույցների ու գործիչների կողմից։ Մասնավորապես Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ուղերձում ասված է. Կողմերին կոչ են կանում անհապաղ դադարեցնել կրակը եւ բանակցությունները սկսել իրավիճակը կայունացնելու համար։ Ավելի ուշ նախարար Սերգեյ Լավրովը հեռախոսած զրույց է ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ եւ քննարկել Ղարաբաղյան հակամարտության գոտում իրադրության կտրուկ սրումը։ ՀԱՊԿ Մամուլի խոսնակն անդրադառնալով շփման գծի իրավիճակին նշել է. Այս պահին ՀԱՊԿ քարտուղարությունը Հայաստանից որևէ դիմում չի ստացել։ Մենք միշտ հանդես ենք եկել հակամարտության խաղաղ կարգավորման օգտին։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման միջազգայինորեն ճանաչված մեխանիզմը ԵԱՀԿ Մինսկի խումբն է։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կողմերին կոչ են անում անհապաղ դադարեցնել մարտական գործողությունները եւ վերսկսել բանակցությունները, քանի որ հակամարտության խաղաղ կարգավորումն այլ ընտրանք չունի։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը հայտարարել է. ՆԱՏՕ-ն խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում շփման գծի երկայնքով լայնամասշտաբ ռազմական գործողությունների մասին հաղորդագրություններով։ Կողմերը պետք է անհապաղ դադարեցնեն ռազմական գործողությունները, որոնք արդեն հանգեցրել են քաղաքացիական զոհերի։ Խորվաթիայից Եվրախորհրդարանի պատգամավոր Տոնինո Պիկուլան Ադրբեջանին կոչ արել վերադառնալ բանակցային գործընթացին ԵԱՀԿ-ի հետ համաձայնեցված կարգավորման 3 հիմնարար սկզբունքների շուրջ՝ տարածքային ամբողջականություն, ինքնորոշում եւ հատկապես ուժի կիրառման բացառում։ Հայկական կողմի նախաձեռնությամբ կայացել է հեռախոսազրույց Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի միջև։ Ռուսական կողմը լուրջ մտահոգություն է հայտնել լայնամասշտաբ ռազմական բախումների վերսկսման առնչությամբ։ Նշվել է, որ այժմ կարևոր է ձեռնարկել բոլոր անհրաժեշտ ջանքերը հակամարտության հետագա էսկալացիան թույլ չտալու համար։ Իրավիճակի սրմանն անդրադարձել է նաև ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, նշելով, որ ուշադրությամբ հետևում է զարգացումներին։ Մենք այդ տարածաշրջանում ունենք շատ լավ հարաբերություններ։ Տեսնենք, թե կարողանանք արդյոք դադարեցնել բախումները, նշել է նա։ Իրավիճակի սրմանն անդրադարձել է նաև դեմոկրատական կուսակցության ԱՄՆ նախագահի թեկնածու Ջո Բայդենը։ Խորապես մտահոգված եմ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների բռնկման առիթով եւ կոչ եմ անում անհապաղ նվազեցնել լարվածությունը, վերականգնել հրադադարը եւ վերսկսել բանակցությունները Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Միացյալ Նահանգները պետք է շփման գծի երկայնքով ավելի շատ դիտորդներ ներգրավի եւ կոչ անի Ռուսաստանին դադարեցնել ցինիկաբար զենքի տրամադրումը երկու կողմերին, միաժամանակ վերանայի անվտանգության ուղված մեր սեփական ծրագրը, վստահ լինելու համար, որ տրամադրվող որևէ ռազմական միջոց չի կիրառվի հարձակման համար։ Սենատոր Բոբ Մենենդեսն իր հայտարարության մեջ նշում է. «Խստորեն դատապարտում եմ Ադրբեջանի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Սա Թուրքիայի կողմից աջակցվող ագրեսիայի ևս մեկ գործողություն է։ Թրամփի վարչակազմը պետք է դադարեցնի անվտանգության ոլորտում Ադրբեջանին օգնություն ցուցաբերելը և ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով նպաստի հրադադարի հաստատմանը»։ Անդրադառնալով ռազմական գործողություններին Թուրքիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Կարո Փալյանը նշում է. Հայ-ադրբեջանական հակամարտության շրջանակներում Թուրքիան աշխարի միակ երկիրն է, որն աջակցել է պատերազմին։ Այն ժամանակ, երբ բոլոր երկրներն ու միջազգային կազմակերպությունները խաղաղության կոչեր են անում, պալատն ու ԶԼՄ-ները շարունակում են պատերազմի կոչանել։ Ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարի տարածած հայտարարության մեջ ասված է. «Ես իմ լիակատար աջակցությունն եմ հայտնում Ֆրանկոֆոնիայի անդամ երկիր Հայաստանին և իմ խորը մտահոգությունը Լեռնային Ղարաբաղում բախումների վերսկսման կապակցությամբ, որոնք խաղաղ բնակիչների և զինվորականների շրջանում զոհերի պատճառ դարձան. Ես կոչ եմ անում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները և վերսկսել երկխոսության ուղին հակամարտության բանակցային կարգավորմանը հասնելու համար»։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Վերջինս խոր մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակով եւ անթույլատրելի համարել լարվածության հետագա խորացումը։ Ֆրանսիայի նախագահը հեռախոսազրույց է ունեցել նաեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Մակրոնը ընդգծել է բանակցությունների միջոցով հակամարտության կարգավորման կարևորությունը, իսկ Ալիևը իրավիճակի համար մեղադրել է Հայաստանի գործող իշխանություններին։ Իրավիճակին անդրադարձել է նաև Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավոր Արտեմ Դմիտրուկը։ «Խորապես անհանգստացած եմ Արցախում տիրող իրավիճակով։ Ուկրաինայի ազգային պատգամավորներին, նախարարությունների ու գերատեսչությունների ներկայացուցիչներին կոչ եմ անում միավորվել, որպեսզի մեկնենք իրադարձությունների գոտի ու տեղում բարեկամ հայ ժողովրդին օգնենք»,» նշել է նա։ Ռազմական գործողությունների վերաբերյալ հայտարարություն է տարածել նաև Չինաստանի արտաքին գործերի նախարարը։ Չինաստանը կարծում է, որ տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանումը համապատասխանում է բոլոր կողմերի, ներառյալ Հայաստանի և Ադրբեջանի շահերին։ «Հուսով ենք, որ համապատասխան կողմերը հանդես կբերեն զվացություն և միջոցներ կձեռնարկեն բախումների հետագա սաստկացումից խուսափելու համար»։
Հայտարարություններով հանդես են եկել նաև Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի նախագահ Դմիտրի Մեդվեդևը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նրանք ընդգծել են, որ ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը չի կարող լուծվել բռնի ճանապարհով։ Կարգավորումը պետք է իրականացվի բացառապես քաղաքական եւ դիվանագիտական միջոցներով։ Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության պաշտոնական ներկայացուցիչ Պիտեր Ստանոն Բրյուսելում տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ հայտարարել է. Եվրամիությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության բոլոր կողմերին կոչ է անում անել հնարավորը նոր պատերազմը կանխելու եւ արտաքին ցանկացած միջամտությունից խուսափելու համար։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ Դանիել Հոլդգենը հայտնել է, որ Եվրոպայի խորհուրդը ակնկալում է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը առաջիկայում որոշում կընդունի Լեռնային Ղարաբաղում իրավիճակի լարվածության վերաբերյալ Հայաստանի հայցի կապակցությամբ։ Նիդերլանդների խորհրդարանի պատգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի փոխնախագահ Ջոել Ֆորդևինդի խոսքով Հայաստանը խիզախորեն պայքարում է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմական հարձակմանը։ Թող Եվրամիությունն առաջ մղի զինադադարը եւ Նիդերլանդները առաջնորդի այդ աշխատանքը։ Նիդերլանդների խորհրդարանի մեկ այլ պատգամավոր Գերդ Ուիլդերսը Թուրքիային անվանել է ահաբեկչական պետություն, առաջարկելով դուրս շպրտել նրան ՆԱՏՕ-ից։ Ստեղծված իրավիճակի վերաբերյալ իր մտահոգությունն է հայտնել նաև Իրանի արտաքին գործերի նախարարը։ Նա մասնավորապես նշել է, որ հրադադարի արագ հաստատումը, ռազմական գործողությունների դադարեցումը եւ բանակցությունների վերսկսումը խնդիրը լուծելու միակ ճանապարհն է։ Բելարուսի արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության մեջ ասված է. «Ոչ միայն կոչ ենք անում, այլև անկեղծորեն խնդրում ենք մեծ համար կարևոր երկու գործընկերներին, Ադրբեջանին ու Հայաստանին, դադարեցնել ռազմական գործողությունները, հրաժարվել զենքի կիրառումից եւ գտնել իրավիճակի խաղաղ կարգավորման ճանապարհը։ Վերահաստատում ենք պատրաստակամությունը ցանկացած անհրաժեշտ աջակցություն ցուցաբերել կողմերի միջև երկխոսության առաջխաղացման եւ իրենց համար այլ ընդունելի ձևաչափերում»։